Ողջույն սիրելի ընկերներ, սիրելի հետևորդներ, բարի գալուստ Արևի խոհանոց։ Շնորհակալ եմ, որ միացել եք եւ հետևում եք։ Ովքեր դեռ չեն հասցրել միանալ, այս պահին բաժանորդագրվեք, իսկ ես ներկայացնեմ, թե ինչ համեղություն ենք այսօր պատրաստելու։ Այսօր պատրաստելու ենք հայկական խմորեղեն, տորտ, թռչնի կաթ։ Ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Մեզ հարկավոր է 4 սձու, 250 գրամ շաքարավազ, 150 միլիգրամ կաթ, 150 միլիգրամ արևածաղկի ձետ, 1,5 թեյիկ թալ սոդա, մի պտղունց աղ, 1 ճաշիկ թալ քացախ, ալյուր որքան տանի եւ իհարկե ամենագլխավոր բաղադրիչը մեղրը, 3 ճաշիկ թալ մեղր։ Դե ինչ, անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Մինչ կպատրաստենք, դուք մեկնաբանությունների բաժնում գրեք, արդյոք սիրում եք այս խմորեղենը, թե ոչ։ Իմ կարծիքով բոլորն են սիրում։ Առաջին հերթին հարկավոր է հարել 4 սձուն։ Մի փոքր կհարենք եւ կավելացնենք շաքարավազը, աստիճանաբար կհարենք, որպեսզի այն մի փոքր փրփրի եւ սպիտակի։ Պատրաստելու ենք ձվի գոգլի։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք նաև 1 թեյիկ թալ վանիլին։ Ահա, ինչպես տեսնում եք, ձվի գոգլին արդեն պատրաստ է։ Այն կդնենք մի կողմ եւ կվերցնենք համապատասխան թաս։ Թաս կամ կաթսա, որի մեջ պետք է պատրաստենք արդեն խմորը։ Համապատասխան կաթսայի մեջ ավելացնում ենք 150 միլիգրամ ձեթը։ Ավելացնում ենք 150 միլիգրամ կաթը, քանի որ ես օգտագործում եմ տնական կաթ, այն մի փոքր յուղոտ է եւ սառնարանից եմ հանել, այն կքամեմ քամիչով։ Որպեսզի խմորը հարթ լինի եւ այս ավելորդ սերը գնդեր չառաջացնի։ Կաթը եւ ձեթը լցնելուց հետո կլցնենք նաեւ մեղրը։ Ավելացնենք նաև մի պտղունց աղ եւ այս ամբողջ զանգվածը կդնենք գազօջախի, աստիճանաբար կխառնենք, որպեսզի մեղրը հալի։ Անընդհատ հարկավոր է խառնել, որպեսզի այն չեռա, քանի որ գիտեք, մեղրը չի կարելի եռացնել։ Աստիճանաբար արագ-արագ կխառնենք, որպեսզի այն լուծվի եւ մի փոքր տաքանա։ Դե ինչ, տեղափոխվենք գազօջախի մոտ եւ շարունակենք։ Այժմ մեղրը հալվեց, կավելացնենք ձվի եւ շաքարավազի զանգվածը եւ կրկին արագ-արագ կխառնենք։ Շաքարավազը մի փոքր հալվելուց հետո ավելացնում ենք 1 թեյիկ թալուկես սոդան։ Ավելացնում ենք 1 ճաշիկ գթալ քացախ եւ կրկին արագ-արագ խառնում ենք։ Ինչպես տեսնում եք, զանգվածը արդեն փրփրեց։ Կթողնենք եւս մոտ 1-2 րոպե զանգվածը կեփվի եւ գազօջախը կանջատենք։ Կանջատենք, թողնենք, որպեսզի ամբողջովին սառի։ Լավ կսառի, այնուհետև նոր ալյուրը կավելացնենք։ Ինչու ենք այդպես անում, քանի որ երբ զանգվածը սառում է, արդեն ալյուր քիչ ենք ավելացնում։ Այս տարբերակով շատ լավ է ստացվում։ Ես ինքս երբեք գոլորշու վրա չեմ պատրաստում, քանի որ այս տարբերակով համ արագ է ստացվում, համ առանց ավելորդությունների պատրաստվում է։ Տեսեք, որքան գեղեցիկ գույն ունի։ Գույնը տեսախցիկ այդքան գեղեցիկ չի ֆիքսում, սպիտակ է երևում, բայց ինքը շատ գեղեցիկ դեղին գույն ունի։ Մի փոքր եփվելուց հետո այն մի փոքր էլ կմքանա գույնը մեղրի հաշվին, միշտ հարցնում են ինչի է շերտերը այդպես մուգ ստացվում,
Դա կախված է մեղրից, եթե տնական լավ մեղր եք օգտագործում եւ շատ եք ավելացնում, մեղրի հաշվին շերտերի գույնը մքանում է։ Ահա, ինչպես տեսնում եք, արդեն եռում է, փթփթում է, մոտ 2 րոպե է ինչ եռում է։ Հիմա կանջատենք գազօջախը, կթողնեմ ամբողջովին քսառի, այնուհետև կշարունակենք մեր աշխատանքը։ Ահա, թանկագիններս, զանգվածը բավականին սառել է, այժմ կլցնենք ալյուրը եւ կհունցենք խմորը։ Ես մի փոքր շտապում եմ, եթե դուք շատ ժամանակ ունեք, թողեք, որպեսզի ամբողջովին սառի։ Հիմա քիչ-քիչ կլցնենք, տեսեք գույնը ոնց է մքացել։ Կլցնենք ալյուրը։ Պետք է ստանանք ոչ շատ թույլ, ոչ շատ պինդ խմոր։ Մի փոքր փափուկ լինի, ձեռքերին կպնող, քանի որ շերտերը այդպես ավելի փափուկ եւ լավ կստացվեն։ Կհունցենք խմորը եւ կբաժանենք արդեն գնդերի։ Խմորը բավականին պնդացավ, այժմ կլցնենք սեղանի վրա եւ կհունցենք արդեն սեղանի վրա։ Ես ձեռնոցներով չեմ աշխատի, քանի որ չեմ սիրում ընդհանրապես ձեռնոցներով աշխատել, ձեռքերով, ովքեր ցանկանում են, որ ձեռնոցներով, դուք կարող եք ձեռնոցներով աշխատել ձեր տանը։ Կդնենք պոլիէթիլենային տոպրակների մեջ եւ կուղարկենք սառնարան։ Կթողնենք, որպեսզի կես ժամ մնա գունդը սառնարանում։ Կես ժամ սառնարանում մնալուց հետո արդեն կբացենք եւ կթխենք։ Արդեն անցավ կես ժամ, գնդերը բավականաչափ սառել է, անցնենք գործի, սկսենք արդեն թխել շերտերը։ Առաջին հերթին կպատրաստենք ջեռոցի տապակը։ Հարկավոր է տապակին մի փոքր կարակ քսել։ Ջեռոցը նախորոք միացնում ենք, որպեսզի լավ տաքանա։ Ջեռոցը պետք է տաք լինի, որ արագ թխենք եւ հանենք։ Շերտերը շատ չմնան, որպեսզի չչորանան։ Մի փոքր կարակ քսելուց հետո հարկավոր է մի փոքր ալյուր շաղ տալ։ Ես մոռացա նշեմ, որ ընդհանուր խմորին մեզ մոտ գնաց 600 գրամ ալյուր, չհաշված այս, որ պետք է բացենք գնդերը։ Միայն խմորի համար օգտագործեցի 600 գրամ ալյուր։ Խմորը սկուտեղի վրա դնելուց հետո կարելի է մի փոքր եզրերը հավասարեցնել, ուղարկում ենք ջեռոց եւ թխելու ենք 200-ից 220 աստիճանի տակ, մինչև վարդագույն երանգ ստանալը։ Նախորդ տեսանյութում, երբ ես պատրաստում եմ մեղրով տորտը, հարցրել էի, թե ինչու պատարագաղի օգնությամբ չեմ ծակծկում խմորը։ Իմ հետևորդներից շատերը պատասխանեցին, շնորհակալ եմ սիրելիներս, որ պատասխանեցիք։ Հիմնական ճիշտ պատասխանը հնչեցրեց իմ լավ հետևորդուհի Տիկին Նարինեն, ասաց, որ երբ դնում ես սառնարան խմորը, ինքը էլ ծակծկելու կարիք չի զգում, քանի որ խմորը ստացվում է շատ էլաստիկ եւ նուրբ, չի փքվում այնպես, ինչպես մնացած խմորները։ Շնորհակալ եմ Տիկին Նարինեին ճիշտ պատասխանի համար։ Դե ինչ, ուղարկեմ ջեռոց եւ թխեմ, այդպես կբացենք բոլոր գնդերը եւ գեղեցիկ կպատրաստենք։ Թխեմ վերջացնեմ բոլոր շերտերը, կմիանամ արդեն ձեզ։
թանկագիններս, ինչպես տեսնում եք, արդեն շերտերը պատրաստն են։ Ստացանք 5 շերտ, 5 փափուկ եւ նուրբ, շատ լավ շերտեր ենք ստացել։ Կթողնենք սարի, այդ ընթացքում կպատրաստենք կրեմը։ Կրեմի եփած զանգվածը կպատրաստենք, այնուհետև ամբողջական կրեմը։ Ասեմ, որ ես ինքս շատ եմ սիրում թռչնիկատ խմորեղենը, ինձ համար տարբերություն չկա, մեղրով տորթը թե թռչնիկաթը, երկուսն էլ նույն համին են, երկուսն էլ շատ համեղ են ստացվում, բայց կա դրանց մեջ տարբերություն։ Ցանկանում եմ, որ մեկնաբանությունների բաժնում գրեք, թե որն է տարբերությունը թռչնիկաթի եւ մեղրով տորթի միջև։ Կսպասեմ բոլորի մեկնաբանություններին, իսկ այդ ընթացքում ես կպատրաստեմ արդեն կրեմը։ Անցնենք առաջ, շարունակենք պատրաստել կրեմը, երբ հովի զանգվածը արդեն սառել է բավականին, սկսենք պատրաստել։ Ինչ ենք անում, վերցնում ենք 300 գրամ փափկեցրած կարագ եւ լավ հարում ենք, պետք է հարենք այնքան, մինչեւ սպիտակի։ Սպիտակելուց հետո քիչ-քիչ գթալ կավելացնենք եփած զանգվածը։ Արտակարգ ընտիր կրեմ ենք ստացել, շատ համեղ, այժմ կավելացնեմ նաև 1 ճաշիկ թալ կոնյակ, ես միշտ ավելացնում եմ, դա ըստ ցանկության, ասեմ, որ կոնյակով շատ համեղ է, բայց մարդիկ կան չեն սիրում, եթե չեք սիրում կարող եք չավելացնել, ես միշտ ավելացնում եմ, եթե կոնյակ չկա կարող եք ռոմ ավելացնել, ինչ ունեք ձեռքի տակ տանը։ Մի փոքր էլ կհարենք եւ այնուհետեւ կսկսենք արդեն հավաքել խմորեղենը։ Անցնենք առաջ պատրաստենք գլազուրը, ինչ է հարկավոր մեզ գլազուրի համար։ Գլազուրի համար մեզ հարկավոր է 4 ճաշի գթալ շաքարավազ, 3 ճաշի գթալ կակաո, և 1 թեյ թալ վանիլին։ Չոր բաղադրիչները հարկավոր է լավ խառնել, որպեսզի գնդեր չառաջանար։ Մի փոքր խառնելուց հետո կավելացնենք արդեն կաթը։ Այս ամբողջին պետք է ավելացնենք 5-ից 6 ճաշի գթալ կաթ։ Կդնենք գազօջախին, կհասցնենք եռման աստիճանի, թողնենք մի քանի րոպե, որպեսզի եռա, փթփթա, իր գույնը փոխվի, վերջում նաև 30 գրամից 50 գրամ կարագ կդնենք, որպեսզի իր գեղեցիկ փայլը ապահովի։ Եթե ցանկանում եք, կարող եք կրկին կոնյակ ավելացնել 1 ճաշիկ թալ, ինչպես ասացի, դա ըստ ցանկության, ովքեր սիրում են։ Ես ընդհանրապես գլազուրին կոնյակ չեմ ավելացնում, միշտ կարագ եմ ավելացնում, այսօր կավելացնեմ, տեսնենք ինչպես է ստացվում համային առումով։ Ավելացնենք նաև կաթը։ Գազօջախին դնելուց հետո հարկավոր է անընդհատ խառնել, կողքից հեռու չգնալ, որպեսզի տակը չկպնի։ Շաքարավազը կլուծվի, մի փոքր կսկսի եռալ, հենց սկսի պնդանալ, կանջատենք գազօջախը։
Ահա, տեսեք որքան լավ, որքան գեղեցիկ փայլուն ջենարակ ստացանք, թողնենք մի քանի րոպե, որպեսզի մի փոքր հովանա, նոր կավելացնենք տորթի վրա։ Քանի որ երբ ջենարակը շատ է տաք լինում, կրեմը ամբողջովին տորթի կհալվի, իսկ շատ սառելու դեպքում այն գեղեցիկ չենք կարող տարածել տորթի վրա։ Թողնենք սառի, կավելացնեմ նաև, ինչպես ասացի, մի փոքր կոնյակ։ Ահա, շատ չէ։ Եվ կթողնեմ, որպեսզի այն սառի։ Գլազուրը կլցնենք, կտարածենք եւ կրկին խմորեղենը կուղարկենք սառնարան մի քանի ժամ, որպեսզի այն սառի։ Եթե գիշեր է, կարող եք թողնել ողջ գիշեր, որ մնա, կրեմը ամբողջովին ներծծվի։ Դե ինձ սիրելիներս, կտրենք մեր այս համեղությունը եւ տեսնենք ինչ է ստացվել։ Ահա, թանկագիններս, տեսեք, թե որքան լավ է ստացվել, բարակ եւ նուրբ շերտերով։ Մի փոքր շտապեցի, տեսք այնքան էլ գեղեցիկ չստացվեց, բայց համի մասին խոսքերն ավելորդ են։ Շատ համեղ է։ Շտապում եմ, չեմ թողնում, որպեսզի կրեմը ամբողջովին ներծծվի, նոր կտրեմ, քանի որ հյուրեր ունեմ։ Հուսով եմ ձեզ դուր կգա, դուք նույնպես կպատրաստեք և կվայելեք, կզարմացնեք ձեր տան անդամներին և կհյուրասիրեք ձեր հյուրերին։ Այսօր էլ այսքան է թանկագիններս, հուսով եմ ձեզ դուր կգա, դուք նույնպես պատրաստեք, փորձեք և կիսվեք ձեր կարծիքով, թե ինչպես ստացվեց նաև ձեզ մոտ։ Այսօր էլ այսքան է, ցտեսություն, կհանդիպենք շուտով։